անձանց սպանության գործը ստեյության չեք քննում։ Դուք մեղադրանք եք առաջադրել 301 հոդվածով, որը հարցերը ճիշտ հաստատել դուր։ Մենք պահանջում ենք, որ քննվի, այո, պահանջում ենք ու այսօր էլ ենք պահանջում ու վաղն էլ ենք պահանջելու ու դատախազական ներգործության բոլոր միջոցները կիրառվելու են, որպեսզի բացահայտումներ ունենան։ ունենան։ Հոդվածով չի ստացվում, մյուսով եք փորձելու։ Դե դու սխալ մեկնաբանեցիր իմ ասածը։ Դե դեր ասածը տարի, այսինքն մի տարին առաջիկա մի քանի երկու ամսում երևի թե կլերանա դուք այստեղ ներկայացրեցիք Բարգավաճ Հայաստանի ղեկավարին անձեռնխելությունից զրկելու միջնորդություն, մոտ 1 տարի անցել է այդ գործը տեղից կարծես թե չի շարժվում։ Տեղից շատ է շարժվում, տեղից շատ է ժամանակ էլ այս հարցով էին ձեզ մեղադրում։ Տեղից շատ է շարժվել, այդ քրեական գործով տասնյակներով քրեական հետապնդման ենթարկված անձինք կան։ Այդ քրեական գործով դուք հիշում եք ինչի վերաբերյալ էր։ Շատ մեծ ծավալներով տասնյակ հազարներով ընդգրկված անձինք կան։ Այսինքն հազարավոր հարցաքննություններ է իրականացրել հետապնդման մարմինը։ Տասնյակ անձանց նկատմամբ հետապնդումներ է իրականացրել։ Պետք է ամբողջականացվի քննության տվյալները, վերջում տրվի քրեիրավական համարժեք գնահատական։ Մովսես Հակոբյանի հայտարարությունների մասով քրեական գործ էր հարուցվել եւ Մովսես Հակոբյանի հայտարարությունների մասով հարուցված քրեական գործի շրջանակներում արդյոք Նիկոլ Փաշինյանը հարցաքնվել է թե ոչ, որովհետեւ իր հայտարարությունները ուղիղ առնչություն ունեին Նիկոլ Փաշինյանի հետ եւ նաեւ գլխավոր դատախազություն դիմումներ այսպես ներկայացվել էին Նիկոլ Փաշինյանի հնարավոր այսպես դավաճանության հետ կապված, ինչ ունենք այս գործերի շրջանակում։ Ունենք հետեւյալը, ինչի մասին հրապարակային միշտ ասել ենք, չկա որևէ տեղեկություն, չկա որևէ հաղորդում, որ պատշաճ իրավական ընթացակարգի մեջ ներգրավված չլինի։ Ձեր նշած անձի հաղորդման հիման վրա հարուցված քրեական գործը իր ամբողջ ծավալով ընթանում է, դրանով իրականացվում են անհրաժեշտ բոլոր գործողությունները եւ գործողությունների ավարտից, երբ որ կունենանք ամբողջականացված պատկեր, այդ ժամանակ կունենանք նաեւ հետապնդումներ։ Փաշինյանը կանչվել է հարցակրթության։ Ես քրեական գործի շահերին վնասող եմ համարում նույնիսկ այդ փաստը հրապարակել։ Ինչու այլ գործերի մասին որովհետեւ կողմից մենք ենք հրապարակել Դավիթ Տոնոյանի եւ Արտակ Դավթյանի ցուցմունք տալու վերաբերյալ ինֆորմացիան, այսինքն ինչն է խնդիրը։ Ուրեմն յուրաքանչյուր կոնկրետ անձի հարցաքննության կամ հարցաքննության բովանդակության մասով վարույթ իրականացնող մարմինը այդ պահի գործի տվյալների համադրմամբ ինքն է որոշում, որքանով է դա ենթակա։ Այս պահին դուք որոշում եք ոչ թե իմաստ չունի, այլ դա կվնասի քննության։ Եթե հարցաքննվել եք ուղարկվել է Նիկոլ Փաշինյանին, հրավեր ուղարկվել է։ Ծանուցվել են Եվ ասեցի, որ չեմ հրապարակի այդ տվյալը, Նախկինում օրինակ որովհետև դա կվնասի գործի քննությանը։ գնում էր հրապարակային ասվում էր։ Ուրեմն այդ պահին դա չէր վնասի գործի քննությանը։ Պարոն Դավթյան, ինչպես կմեկնաբանեք այն, որ այս գործընթացների ընթացքում ընդդիմադիրների կողմից ակցիաներ եւ այլն, նույնիսկ նաեւ Սյունիքի դեպքերը վերջին թարմ տվյալներն են, երբ որ նախաքննական մարմինները կալանքի միջնորդություններ են ներկայացնում տվյալ անձանց նկատմամբ, որ դատարանը բավարարի այդ միջնորդությունները, մեծ մասամբ դատարանը մերժում է այդ միջնորդությունները եւ ստացվում է, որ նախաքննական մարմինը, այդ թվում դատախազությունը որպես հսկող կառույց, սխալ են ձերբակալել, չգիտեմ, անհիմն է եղել նրանց ձերբակալումը եւ միջնորդությունները, եւ սա ելի մասում գերակշիռ տոկոս է կազմում։ Քո բարձրացած խնդիրը շատ մեծ խնդիր է, որին բավական ծավալուն ես քիչ առաջ անձնարարվում անդրադարձա, ընդամենը լսել եք, չէ՞, այդ հարցերը։ Մի հատ էլ որ վերցնես, քո բոլոր հարցերի պատասխաններն այնտեղ կգտնես, քո գնահատականին ուղղակի հակադրվեմ։ Իսկ ինչպես կգնահատենք, երբ որ այդ բազում դատական ակտեր հետո մեր կողմից վիճարկվել են ու բեկանվել են։ Գնահատականը թողում են։ Քանի այդպես դեպք ունեք, հիմա Սյունիքի դեպքերը, դրանից առաջ բազմաթիվ ընդդիմադիրների Ջահանգիրյանը համարում է լուրջ խնդիր։ Մինչև ԲԴԽ նախագահ դառնալը, իդեպ նա այստեղ ազգային ժողովում ասաց, որ դա դատական համակարգի խոցելի այլոց չի, ԲԴԽ անդամ է։ Այլ չի։ Ինձնից բացի բոլորը այլոք են։ Պարոն Դավթյան, ամեն դեպքում ձերբակալության իրավաչափության հետ կապված կարծրացած բան կա դատարանների, դատավորների կողմից։ Այսինքն դուք դա ընդհանրապես կարծրացած լինելու փաստով եք պայման։ Ես դա շատ ընդհանուր ասեցի, ոչ մենակ դատարանների։ Ասում եմ տարիներ շարունակ մեր երկրում նույնիսկ ձերբակալումը վիճարկելու իրավական կարգավորում չի եղել։ Մենք ունեցանք մի քանի տարի առաջ այդպիսի իրավական պահանջ, դրա արդյունքում դատարանների կողմից ունեցանք համապատասխան գնահատականներ, որոնք նորից եմ կրկնում ասելիքս որն է։ Ես չեմ ասում դատարանները միշտ սխալ են։
Մենք բազում դեպքերում նույն դատական ակտերի արդյունքում դրանք չենք վիճարկում, ընդհակառակը մենք տեսնում ենք այդ խախտումը թույլ տված միջդատական վարույթ իրականացնող մարմնի, այդ թվում դատախազի սխալը, նախաձեռնում ենք նրա կարգապահական պատասխանատվությունը, բայց մենք քիչ ինչպես հանձնաժողովում ներկայացրեցի, ունենք նաև բազում դեպքեր, երբ որ օրենքի մեր գնահատմամբ կոպիտ սխալի մեկնաբանման արդյունք է դատարանի կողմից։ Այդ դեպքերում էլ նախաձեռնում ենք դատարանների։ Խոսքը այն մասին է, որ դատարանների հետ կապված Երեք ոնց որ արդեն գրկախառնվում ենք։ Դուք դատարանների հետ առնչություն ունեցող կառույցի ղեկավար եք, ձեր տպավորությամբ դատարանների գործունեությունը հիմա ինչպիսին է, այսինքն իրենք արդար դատաքննություն են իրականացնում, ինչպես են աշխատում հիմա դատարանները ձեր կարծիքով։ Ես գլոբալ ձեր պատկերացրած ձևի պատասխան եթե տամ, դա ավելի շատ կդառնա, ասենք ոչ գլխավոր դատախազի խոսք։ Իսկ որպես գլխավոր դատախազի պատասխան կասեմ հետևյալ կերպ, որ մենք ունենք մեծ թվով դատական ակտերի վիճարկումներ, այսինքն ունենք բողոքարկումների թվի աճ, մենք ունենք աննախադեպ քանակի դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համապատասխան միջնորդություններ, հետևությունները թողում են ձեզ։ Փաշինյանով էր ասում, որ դատարաններում են տապալվում գործեր։ Ինքն ասում էր քննիչները աշխատում են, ուղարկում են դատարան, դատարանները տապալում են։ Ձեր զեկույցից էր նման ենթադրություն արել, պարոն Փաշինյանը։ Ոչ։ Իսկ որտեղից։ Բա ես ինչի իմանամ այդպես պարոն Փաշինյանը։ Պարոն, դուք համաձայն եք այդ գնահատականի հետ։ Ես իմ գնահատականը տվեցի արդեն։ Պարոն դատախազ, վարչապետի բռնագանձման Գրկախառնվում է։ վարչապետը թույլ տուր էլի մերի բռնագանձման մասով երբ հստակ կլինեն, այսինքն տեսանելի արդյունքներ, գործող իշխանությունը միշտ խոսում է շքեղ տվյակների մասին։ Այսպես ասեմ, տեսանելի շատ բարդ ծանր աշխատանք իրականացվում է։ Օրենքով նաև պահանջում ենք դրա շատ տեղեկություններ չհրապարակելու վերաբերյալ, բայց մենք առաջիկայում քիչ առաջ հանձնաժողովում էլ ներկայացրեցիք, ունենանք արդեն հայցեր դատարան ներկայացվելիք, այսինքն հայց ներկայացնելու գործընթացի մեջ կմտնենք։ Ձեր առանձնատան թեման է։ Կապ ունեն նախկին պաշտոնյաների հետ, դուք ասացիք չեք ուզում այդպես, բայց այդ 5 հայցերը առնչվում են նախկին պաշտոնյաների հետ, այնտեղ նաև հայտարարեցիք նիստում, որ չեք ուզում, որպեսզի այդ անձինք իրենց քայլերը այսպես չսկսեն իրականացնել։ Դա դրանց ճնշող մեծամասնությունը երբևէ պետական պաշտոն զբաղեցրած անձանց են վերաբերում, որտեղ հենց առիթ հանդիսացող հանցակազմերը իրանք այդպիսին են։ Այո, դրանց մեջ նաև կա այդպիսիները։ Պարոն, այս առանձնատան ձեր առանձնատան թեման է շահարկվում, երրահարկ շքեղ առանձնատուն են ասում են, գրվում է որ դատախազը կառուցել եւ ասում են ինչու ապօրինի գույքի այդ բռնագանձման շրջանակներում ձեր գույքին եւս անդրադարձ չի կատարվում։ Ինչպես կհիմնավորեք հիմա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթի համար օրենքով նախատեսված առիթներ հիմքեր կան։ Ես չեմ վարանում ասեմ այսօր կլինի, վաղը կլինի, 10 տարի հետո կլինի, ցանկացած մեկը կարող է ապացուցել։ Ես չեմ կարող, մի բառ մենակ կարող եմ ասել, բարոյական առումով չունենալ իրավունք մեկ ուրիշին ապօրինի գույքի մեղադրանք ներկայացնելու կամ գույքը բռնագանձելու։ Դատախազը դուք դժվար ձեր դեմ չէ, ինչ որ բան գործ հարուցեք։ 10 տարի հետո էլ ես չեմ լինել։ Հիմա սպասենք 10 տարի։ 10 տարի այստեղ կլիներ, Հայաստանում կլիներ 10 տարի։ Չէ, արեք, հենց դուք արեք։ Ես դիմեմ Չէ, բայց ասում եմ իմանալու համար էլ առիթներ են պետք։ դե օբյեկտիվության եւ Ինչ պետք է մեղադրեն հանցագործության մեջ այդ ժամանակ նոր, որ բացեք օրենքը Ինչպես կտեսնեք։ եք մեղադրում։ Ինքներդ ձեզ հետ կարող եք կասկած հարուցել օրինակ ձեր միջոցների հետ կապված ինչպես է։ գործող որևէ պաշտոնյա Երբևէ փորձել ես ինքդ քեզ մեղադրես հանցագործության մեջ։ Հանցագործության մեջ չէ, բայց Քեզ հաղորդում տվել ես։ Քո վերաբերյալ հաղորդում տվել ես։ Արդարության եւ հավասարության խնդիր կա։ Բոլորին եմ ուշում։ Պարոն Դավթյան, միջազգային իրավապահ Շոխեր ջան, մենք էլ հարցեր ունենք, եթե կարելի է ցավը Դուք տանեմ։ արդեն իրար հետ եք կռվում։ Չէ, չենք վիճում, մենք շատ համերաշխ ենք։ Ոչ, մենք շատ համերաշխ ենք ի տարբերություն ձեր համայնքի։ Սահմանադրական դատարանում ճգնաժամը վերացած է թե ոչ։ Աննա Դանիբեկյանի միջամտությունների հետ թույլ տվեք։ Ճգնաժամը ավարտվելու ճգնաժամի արկայություն բացակայության վերաբերյալ հարցի պատասխանատու որպես ճիշտ հասցեատեր չեք ընտրել հաջորդը։ Ամեն դեպքում ձեր կարծիքով կար ճգնաժամ եւ Ես դա ասացի այդ վերացված է հարցին թե ոչ։ պատասխանելու ճիշտ հասցեատեր
քննադատ չեք ընտրել, որպես քաղաքացի չեմ ցանկանում այսօր այդ հարցին պատասխանել։ Լավ, Աննա Դանիբեկյան, Վարդապետյան, ներողություն եմ խնդրում։ Վարչապետի իրավական գծով խորհրդական Աննա Վարդապետյանի քրեական վարույթ իրականացող մարմնի գործողությունների միջամտության վերաբերյալ փաստեր են հրապարակվել, սրանք մարտի 10-ի տեսանյութի, այո, դրա մասին է խոսքը եւ եթե տեղյակ եք, դրա համար էլ այդ փաստերը մենք անարձագանք չենք թողել։ Ուղարկել ենք վարույթ իրականացնող մարմնին, դրանով քրեադատավարական գործընթաց է մի մասով իրականացվել, մի մասով իրականացվում։ Այսինքն բայց նա շարունակում է պաշտոնավարել, վարչապետը մի րոպե կառավարությունից որևէ արձագանք չի եղել եւ դուք արտահոսքի վերաբերյալ եք քննություն սկսել, այլ ոչ թե փաստի արդի, որ նա խմբագրում է քրեական գործերը եւ դուք ծանոթ եք դրա ես տեսանյութն եմ։ Չէ, դուք տեսանյութն եք տեսել։ Տեսանյութը եւ դրա իրավական գնահատականը չեք տեսել, ճիշտ է։ Ամրամ Մակինյանը հայտարարել է, որ դուք արտահոսքի վերաբերյալ եք քրգործածում, դատավարական բոլոր գործընթացներով կարող է իր կարծիքը պնդել ու շարունակել։ Այստեղ այո, մենք այն մասով, որով որ կայացվել է որոշում, մենք գտել ենք, որտեղ հանցագործության դեպք չկա։ Չկա, այսինքն ձեր կարծիքով վարչապետի կաբինետից ցանկացած մեկը կարող է նախկին իշխանության կամ ցանկացած քաղաքացու վերաբերյալ քրգործերին միջամտություն ցուցաբերել, խմբագրել, առաջարկություններ անել։ Չէ, դե խնդրեմ կանգնեք։ Ինչու՞։ Որովհետև դա չի փաստը։ Ինչն է փաստը։ Ձեր ընկալման փաստը ո՞րն է։ Փաստը այն է, ինչ որ վարույթի ընթացքում պարզվել է, որ խոսքը վերաբերվել է կոնկրետ մասնագիտական քննարկումների մասին։ Այսինքն վարչապետի խորհրդական իրավունք ունի մասնագիտական քննարկում անցկացնել։ Նա որպես վարչապետի այդ փաստական տվյալների այդ նյութերով ձեռք բերված, նա որպես վարչապետի խորհրդական չի գործել։ Մարդու պաշտոնը էլ է եղել, ինչի Չէ, մի վարքյան, հիմա որ այստեղից քայլենք, դուք մոտենաք ասեք, ես այսպեսի մի հատ իրավական խնդիր ունեմ։ Բայց դուք իրավունք ունեք, օրինակ իմ մասով քրեական գործ խմբագրել։ Դուք իրավունք ունեք խմբագրել։ Որ գաք ինձ հարցնեք, այսպեսի իրավական խնդիր ունեմ։ Ինչ կարծիք եք, ես կարող եմ չզլանամ եւ ձեզ իրավական խորհրդատվություն տամ։ Հիմա բարի կամքի դրսևորում է թույլ տվել այդ աղջիկը։ Այո։ Այսինքն նա էլ իր մասով է աջակցություն ցուցաբերում։ Դուք անլրջացնում եք թեման, ես ձեզ ասեցի, կարող եք ամբողջ process-ին։ Ոչ, հետևեք դատական process-ը նաև դրանով գնալու։ Գնացեք, կարդացեք այդ որոշումը եւ այդ որոշման մեջ դուք կտեսնեք գնահատականներ։ Հետո կտակ ձեր գնահատականները։ Անկեղծությամբ դուք մանրամասն նայել եք տեսանյութը ու փաստերը հետևել եք, ուշադրություն դարձել եք որպես մասնագետ։ Ես հետևել եմ կայացված որոշման նկատմամբ դատախազական հսկողությանը եւ եկել եմ հետեւության, որ այդ փաստով կայացված որոշումը օրինական է եւ այն վերացնելու։ Այդ աղջիկը շահը նման խորհրդատվություն տալիս կներեք դատախազությանը։ Չէ, ձեր գործընկերներին հետ նման։ Չէ, իմ գործընկերների հետ դա կապ չունի։ Իմ համար կարևորն այն է, որ վարույթն իրականացվի օրինական։ Եթե որևէ մեկը փաստաբան է վարձում, թե որևէ մեկի հետ խորհրդակցում է, օրենքով սահմանված եղանակներով դա ինչ։ Այսօրվանից նա կարող է ինձ փաստաբանական ծառայություն մատուցել, այո, վարչապետի խորհրդական։ Ես այդ հարցի վերաբերյալ շատ հստակ ասեցի, կարգավիճակը չի խոչընդոտում։ Ոնց կարգավիճակը չի խոչընդոտում։ Ասում եմ, կարգավիճակը չի խոչընդոտում մարդկանց այստեղ կարևորը թե ինչ հարցերում խորհրդատվություն իրականացնելու։ Կոնկրետ քրեական գործի իրավական հարցի մասին է խոսքը։ Ինչ իրավական հարցի մասին է խոսքը։ Եթե այդ իրավական դե շատ լավ, հիմա ես ասում եմ կապ ունի։ Ես ասում եմ կապ ունի։ Դուք հիմա կարծում եք ձեր դեմ օրինակ ցուցիչ եք տալիս ձեր այս հայտարարությունները, որովհետեւ դուք բացառիկ եք։ Դե այդպես եք կարծում դուք վարվեք ինչպես։ Վարչապետի պաշտոնը այս պահին ինչ պաշտոն է։ Եվ որ օրենսգրքում կա այդ անունը ձևակերպած այդ եզրույթը վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Դուք դա կարծում եք, որ դատախազը պետք է հարցի պատասխանը տա։ Դուք իրավաբան եք ու կարծես ամեն ինչ։ Ահա, այ հիմա դուք ձեզ հակասեցիք։ Ինչի եք որպես իրավաբան ինձ հարցնում։ Ես հիմա կարծում եմ, քանի որ դուք առարկում եք, մի րոպե։ Քանի որ դուք առարկում եք, դրա համար ես այդ հարցով որպես իրավաբանական գիտությունների պրոֆեսոր Գևորգ Դանելյանը պնդում է եւ մի շարք իրավաբաններ, կարելի ասել ողջ իրավաբանական համույթը բացի մի քանի սուրբ կովերից, պնդում են, որ այսպիսի ձևակերպում եզրույթ սուրբ կովերը դա լրագրողական, այսինքն նրանք ովքեր սիրով ծառայում են իշխանության բոլոր քմահաճությունների, իրավաբանները։ Թույլ տվեք ավարտել։ Նա պնդում է, նրանք պնդում են, որ այսպիսի եզրույթ, այսինքն դուք որպես լրագրող ձեզ թույլ եք տալիս որևէ իրավաբանի առանց բացառության ես ասացի չայտեղավոր ծառայող։ Դուք ո՞նց կընդունեք, եթե չէ, մի րոպե, դուք ո՞նց կընդունեք, եթե որևէ իրավաբան որևէ լրագրողի ասի օրինակ հորդ։ Սուրբ կովերը Կովի հետ համեմատության մեջ եմ ասում։ Ես այս Դե ուրեմն թողեք այդ եզրույթը
եւ մասնագիտական հարց տվեք, ես ձեր հարցին Լավ, շնորհակալություն։ Ես եթե ինչ որ մարդիկ ներողություն ինձնից պահանջեն, հաստատ կխնդրեմ։ Ասածս այն է, որ նրանք իրավաբանները պնդում են, որ Սահմանադրության 39-րդ հոդվածը ասում է, որ ընդհանրապես մարդը ով հրաժարական է տվել, դադարում է գործել։ Եվ չկա վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար եզրույթ որևէ օրենսգրքում, որևէ տեղ չեք գտնի, այդ թվում նրա նկատմամբ սոցիալական երաշխիքներ տրամադրող որևէ դրույթ։ Եվ հետևաբար այս անձը այս պահին այդ պնդումը իհարկե չեն անում, բայց ասում են, որ իշխանության յուրացման հետ մենք գործ ունենք եւ նա այս պահին փաստորեն կառավարում է, նա կառավարական շենք, առանձնատուն եւ այլն, այսպես բոլոր արտոնություններից օգտվում է եւ պետական ռեսուրսները ծառայեցվում է իր շահին։ Ինչ կասեք այս մասով։ Կասեմ հետեւյալը։ Սահմանադրության կարգավորումները վիճարկվում են տարբեր գիտնականների կողմից։ Եթե նույնիսկ արձանագրում ենք, որ գործ ունենք սահմանադրական վեճի հետ, սահմանադրական վեճերը լուծող մարմին Հայաստանի Հանրապետությունում կա։ Եթե փորձում ենք որևէ անձի կամ անձանց մեկնաբանությունների արդյունքում տեսնել հանցագործության փաստ, մենք ուսումնասիրել ենք դա եւ այդտեղ հանցագործության փաստ չենք տեսել։ Դուք ուսումնասիրել եք, կա սրա գրավոր եզրակացությունը, կարող եք օրինակ տալ։ Մենք հարցում ենք ունեցել, հարցմանը պատասխան է տրվել, որ բարձրացված առերևույթ վեճը սահմանադրաիրավական բնույթ ունի, իսկ սահմանադրաիրավական բնույթ ունեցող վեճերի լուծման լիազորություն դատախազությունը չունի։ Պարոն Դավթյան, պատերազմի հետ կապված մի հարց։ Ես հեսա վերջին արտաբերած այսպես եզրույթից ձեր տհաճությունը ներկայացրեցի, ձեզ համար նույնքան տհաճ է, երբ օրինակ դատավորներին վնգստացող են անվանում, ձեզ համար նույնքան տհաճ է, երբ շնաբարո դուրս պրծուկներ արտահայտությունն է հնչում, նույնքան տհաճ է։ Տհաճ է հրապարակային ցանկացած վիրավորական արտահայտություն։ Քիչ առաջ ես հանձնաժողովում իմ խոսքի մեծ մասը նվիրեցի այդ թողեք վերջացնեմ։ Ես քիչ առաջ հանձնաժողովին ներկայացրեցի իմ հիմնավորումները եւ իմ նախաձեռնությունը, իսկապես երեք քիչ հեռու գնացիք, պատատվել ենք իրար շոկեցի արդեն։ Դե երևի սիրում եմ անկեղծ լինել, դրանից է։ Այն աստիճան եմ ես տեսել դրա վտանգները, որ ես նույնիսկ դա քրեականացման նախաձեռնություն եմ ցուցաբերել։ Հետևաբար իմ գնահատականը տարբերակված չէ բոլոր դեպքերում։ Վարչապետի հայտարարությունից հետո եք վտանգները տեսել եւ հատկապես այդ ժամանակ չեմ տեսել։ Ես իմ վերլուծությունները շատ բարձ ներկայացրեցի։ Պարոն Դավթյան, պատերազմի պարտության հանգամանքները քննելիս դուք այստեղ հայտարարեցիք, կարծեմ, եթե ճիշտ եմ հիշում թիվը 1650, այո, քրեական գործ է հարուցվել։ Կարող եք նշել այս 1650-ից քանիսն է, որ հարուցվել է Հայաստանի քաղաքացիների եւ ռազմական գործիչների կամ պատերազմի մասնակցած անձանց նկատմամբ, քանիսը Ադրբեջանի եւ արդյոք հարուցված քրեական արդյոք այն անձինք, որոնց դեմ քրեական գործ է հարուցվել, դրանց մեջ կան Բարսաշյան պետական պաշտոնյաներ, այդ գործող կառավարության այդ թվում։ Թվաբանական զուտ տարբերակում չենք իրականացրել, եթե ձեզ ուղիղ դա անհրաժեշտ է, կարող ենք դա ներկայացնել։ Այս պահին այո, բազում գործերով հետապնդումներ կա, այդ թվում բարձրաստիճան զինվորականների, բայց նրանց վերաբերյալ տվյալները Նիկոլ Փաշինյանի նկատմամբ օրինակ որևէ գործընթաց կա, քանի որ պարբերաբար քաղաքական գնահատականները ցկավարտեմ, քաղաքական գնահատականները մի կողմ թողնենք, որ ասում են դավաճանություն է եղել եւ այլն, բայց նաեւ իրավական հստակ հայտարարությունների գործընկերուին նշեց Մովսես Հակոբյանի հայտարարությունը մյուսներին գլխավոր շտաբի հայտարարությունը շատ լավ հասկանում եմ։ Այսինքն նաեւ որոշակի փաստական հանգամանքներ են ներկայացվել, որ Փաշինյանի եւ նրա թիմի կողմից առերևույթ դավաճանություն է տեղի ունեցել։ Շատ լավ։ Մենք առիթ ունեցել ենք դրա մասին հրապարակային խոսել, կան քրեական գործեր, այդ թվում հենց Մովսես Հակոբյանի հաղորդման հիման վրա հարուցված քրեական գործը, որով ստուգման առարկա է բոլորի Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական առանց բացառության բոլոր անձանց արարքները եւ բոլոր անձանց արարքներին այդ քրեական գործով տրվելու են իրավական գնահատական։ Փաշինյանի վերաբերյալ կա գնահատական տրվելու է։ Ասում եմ բոլոր անձին առանց բացառության։ Դանելյան մի հարցել Դավթյան կներեք արտաքին, այսինքն
իրավապահ կառույցների, միջազգային իրավապահ կառույցների հետ ինչպիսին է Հայաստանի դատախազության հարաբերությունները, որովհետև մենք ունենք հետախուզվողներ, որոնց այդպես էլ չկարողացանք հետ բերել, դահական նախկին պետի հետ կապված առհասարակ կալանքը վերացվեց, եթե ես ճիշտ եմ հիշում Ռուսաստանում Միքայել Մինասյանի դրանք բոլորը ասեմ, համագործակցությունը շատ բարձր մակարդակի վրա է։ Շատ լավ, դրա որակել էին համագործակցությունը շատ բարձր մակարդակի վրա է, բայց յուրաքանչյուր պետություն, ասեմ, յուրաքանչյուր պետություն ունի նաև ներպետական իրավակարգավորումներ, իսկ շատ հաճախ միջազգային համագործակցությունը ինքը հղումներ է կատարում հենց ներպետական կարգավորումների վրա։ Ամենատարբեր պատճառները կարող են լինել ներպետական օրենսդրությամբ սահմանված, որով արկա լինի այդպիսի հիմք անձին հանձնելու։ Մենք ինքներս էլ մեր շատ մտերիմ, այսպես կոչված, գործընկերների հետ ունեցել ենք հարաբերություններ, որ օրինակ նրանց որևէ հետախուզվողի ենք հայտնաբերել, բայց մեր ներպետական օրենսդրության կարգավորումների համաձայն մերժել ենք հանձնումը։ Բոլոր անձինք տեղավորվել են այդ ներպետական օրենսդրության։ Մեր գործընկերները իրանք հիմնավորումները իրանք գործունեության։ Կոնկրետ Գևորգ Կոստանյանի հետ կապված ասացին, որ միջազգային ոնց է ոստիկանություն, Ինտերպոլը քաղաքական է Դրա մասին էլ խոսեմ ու ես հասկացա։ Եվ չի ստացվում, որ դատախազությունը ինչ-որ բան սխալ է նշանում եմ ես աշխատանքից։ Չի ստացվում, Չէ, ով ասում, հեսա մի ամսից գալիս են։ Եվ չի ստացվում, որ այս գործերը թվարկեմ նաև մարտի 1-ի գործը կալանքների, այսպես որ չեն տալիս դատարանները Չի ստացվում։ Ես հասկացա հարցը պատասխանում։ Ոչ, որովհետև ձեզ թյուրիմացության մեջ էին գցել։ Ինտերպոլը միջազգային կառույց չէ, որը հետապնդումների հիմնավորվածության կամ իրավաչափության մասին է խոսում։ Շատ հստակ Ինտերպոլը իր պատասխաններում ասում է, որ այս մարմինը ապահովում է միջազգային համագործակցությունը, բայց խնդիր ունի չեզոքություն ապահովելու։ Եվ ինքը ձևակերպումներ ունի, այդ փաստաթղթերը գաղտնի են, ես չեմ կարող կոնկրետ անձինը վերաբերել, որտեղ հստակ ասում է սա գնահատական չէ մեղադրանքի իրավաչափությանը։ Այսինքն կոնկրետ վարույթի իրավաչափությանը գնահատական չէ, բայց բազմաթիվ միջազգային կոնֆլիկտներ կարող են լինել, ներպետական, ներքաղաքական իրադրություններ կարող են լինել, որոնց առնչության փաստը արդեն բավարար է լինում շատ հաճախ, որ Ինտերպոլը ինքը իր ուղիներով համագործակցություն չիրականացնում։ Մենք տեսնում ենք, որ նրանք այստեղ չեն։ Մենք տեսնում ենք կներես Շատ լավ, հիմա դա ինձ է կարծնում այստեղ չեն, շատ վատ է որ այստեղ չեն։ Ինչու, այսինքն դատախազությունը կամ սխալ մեղադրանք է։ Ոչ մի սխալ մեղադրանք չի արել։ Դրանք սխալ քրեական հետապնդում է եւ շատ ճիշտ հետապնդում է իրականացրել, դրանք արդեն ասեցի տարբեր երկրների իրավական կարգավորումների Ադրբեջանի դատախազի հետ քանի որ քաղաքական երանգներ է տեսնում, այսինքն Չէ, չկա այդպիսի բան։ Ես վստահեցնում եմ, որ ինքը մեղադրանքի քաղաքական կամ իրավական լինելու պատասխանատվություն չունի, որի մասին հենց ինքն է Այդ խոսում։ դեպքում ինչու չի հետապնդում, ինչու է հրաժարվել։ Ասում եմ, որովհետև ինքը ասում է իմ միջազգային այս կառույցի չեզոքությունը ցույց տալու համար, ասում է միջազգային կոնֆլիկտների, ներպետական, ներքաղաքական կոնֆլիկտներին առնչվող, նույնիսկ կարող է մենք ունենանք իրավիճակ, որ ներքաղաքական որևէ զարգացման, ասենք օրինակ ակցիայի եւ այլնի հետ կապված ունենանք ավանդական հանցագործություններ, ասենք սպանություն, մյուս, բայց մենակ այնքանով որ դա առնչվում է այդ տիրույթին, այս միջազգային կառույցը իր հավաստում են իր չեզոքության, ստեղ ինքը իր համագործակցության ուղիները չտրամադրի։ Ինքը հետախուզվում է, որ Դրա մասին չեմ կարող այսօր Ադրբեջանի դատախազի հետ բացի Մոսկվայում տեղ ունեցած հանդիպումը, այլ ֆորմատով որևէ քննարկում, հեռախոսազրույց ունեցել եք։ Այդպիսի բան որ ունենամ կասեմ ձեզ։ Եւ դրանից հետո Հաջողություն եմ մաղթում բոլորին։ կարող է շարունակել, Աննա Վարդապետյանը կարող է շարունակել իրավական աջակցություն ցուցաբերել քննչականում Բարդ իրականացնող մարմնի գործեր։ Որպես իրավաբանի հարց տաս, թողի փորձի դա։ Որպես գլխավոր դատախազ Ես չեմ սիրում ժողովուրդ։ Ես ձեզ հարգեցի ժամերով կանգնեցի։ Այս վազքը պետք չի։ Աննա Վարդապետյանի գործողությունները